Մի տերտնջացեք, ուրախ եղեք, ապրիլի 22, վստահեք ինձ, իմ ասացի պես կատարեք ամեն բան, և ամեն ինչ լավ կլինի, հետևեք իմ հրամաններին, հնազանդ լինել և մնալ աստվածային ներդաշնակության մեջ, սրանք են այն պայմանները, որոնց կատարելու դեպքում կբավարարվեն ձեր բոլոր կարիքները, և անգամ նրանց կարիքները, ում համարաղոթում եք, այն պարտականությունները, որ հանձնարարեցի ձեզ կատարել, կարող են և որևէ իրական առնչություն չունենալ իմ տված պարգևների հետ, բայց չմոռանաք, որ ես եմ հրաման տվողը, ես եմ պարգևներ բաշխողը, ես եմ պայմաններ առաջարկողը, միայն թե ամեն մեկին տրվում է ըստ իր կարիքի։ Մի վախեցեք, շարունակեք ձեր ճանապարհը, ցնցալի ուրախությունը ձերը կլինի, բոլոր հուսախապությունները ուրախության փոխեք, ամեն մի տխրություն վերածեք խնդրության։